հասարակությունը միջև շփումը կավելանա, մարդիկ ավելի շատ կգնան կգան, ինպես մարդիկ ծրագրերը կշատանան, գուցե ինչ որ տրամադրվածությունը միմյանց նկատմամբ փոխվի, բայց ես վատատես եմ ու հասարակությունը չեմ կարծում, որ կկարողանա ազդել պետական քաղաքականության վրա, քանի դեռ ներկայիս իշխանությունն է, ներկայիս կուսակցությունն է իշխանության ղեկին, ես կարծում եմ, որ մոտ տարիներին համենայն դեպս հարաբերությունների կարգավորում չի լինի, ու եթե մի քանի տարի առաջ ինչ-որ չափով մոտ էինք կարգավորման գաղափարին, հիմա տարեց տարի ավելի ենք հեռանում։ Լրագրող Աստղիկ Իգիթյանի օրենտեսական այս կանխատեսումը վերաբերում է Հայաստան-Թուրքիա հարաբերություններին։ Նա Հրանդինք հիմնադրամի փորձի փոխանակման ծրագրի շրջանակում ավարտել է իր փորձաշրջանը Թուրքիայի հեռուստատեսություններից մեկում, CNN Թուրքում։ Հիմնականում հայկական համայնքի նորությունների վերաբերյալ, հայկական համայնքի վերաբերյալ նորություններ են պատրաստել CNN Թուրքի լրատվական տարբեր ծրագրերի համար, ռեպորտաժներս, նյութերս օգտագործվել են CNN Թուրք հեռուստատեսությամբ ցուցադրվող լուրերի ծրագրերի շրջանակներում, եղել են լուրեր, որոնք օգտագործվել են օրվա բոլոր լրատվական ծրագրերում, բացի այդ ունեցել եմ նաև էքսկլյուզիվ հարցազրույցներ։ Աստղիկի կարծիքով Թուրքիան ճանաչելու, իրավիճակը ավելի լավ պատկերացնելու, հայ-թուրքական հարաբերություններն ուսումնասիրելու և դրանք վերլուծելու համար անհրաժեշտ է գոնե որոշ ժամանակ ապրել և աշխատել Թուրքիայում։ Իմ նման լրագրող, այսինքն լրագրող, ով զբաղվում է Թուրքիայով, միանշանակ պետք է գոնե մեկ անգամ կյանքում մասնակցի նման ծրագրի ու ներսից տեսնի Թուրքիան, քանի որ շատ տարբեր է հայացք Հայաստանից Թուրքիային և հայացք ներսից հենց CNN Թուրքից Թուրքիային։ Ամբողջ ընթացքը եղել է սովորելու և միաժամանակ աշխատելու ընթացք, սովորել նաև երկիրը, ոչ միայն հեռուստատեսությունը, ոչ միայն լուր newsmaking, լուր պատրաստելու գործընթաց, այլ նաև ուսումնասիրել Թուրքիան, ինչը Հայաստանից գրեթե հնարավոր չէ։ Աստղիկի կարծիքով այդ թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացում, չնայած հանրային շրջանակների վերջին տարիներին ցուցաբերած ջանքերին, պակասում է քաղաքական կամքը, խանգարում է հանրության լայն զանգվածների անտարբերությունը։ Թերևս թուրքական կողմից մի քիչ կամքը պակասում է, հետաքրքրվածությունն է թուրքական կողմից պակասում, Հայաստանը իրենց համար փոքր և ոչ այդքան կարևոր երկիր է համարվում, այն դեպքում, երբ որ Թուրքիան մեր համար առաջնահերթություն է, պրիորիտետ է, հա։ Իսկ հայկական կողմից կուզեի ավելի շատ բաց մարդիկ լինեին, այսինքն մենք մերժում ենք թուրքական ամբողջ հասարակությունը, մեր հասարակության ոչ բոլոր մարդիկ, այլ ստվար մի զանգված թուրք ասվածը նույնացնում է, տեսնում մեկ գաղափարի տակ և մերժում է թուրք գաղափարը, բայց եթե մենք ուզում ենք հայոց ցեղասպանության ճանաչում, եթե մենք ուզում ենք նորմալացում, մենք պետք է կարևորենք նաև այս հատվածը, որը կա, այսինքն հատված, որը արտնացումի մեջ է, հատված, որը ինչ-որ չափով ընդունում է հայոց ցեղասպանությունը, որը հարգում է գոնե քո կարծիքը, որը փորձում է հասկանալ, որ այդ ճանապարհին վրա է, մենք մերժում ենք ամբողջ հասարակություն և դա սխալ է ըստիս, մենք գոնե պետք է այս հատվածին ավելի շատ ուշադրություն դարձնենք, ավելի ոգևորենք կարելի է ասել։ Աստղիկ Իգիթյանն ասում է, որ Ստամբուլում անցկացրած փորձաշրջանն անկասկած մեծ հետք է թողնելու իր մասնագիտական զարգացման վրա։ Սարգիս Խանդանյան, CivilNet, Ստամբուլ։